Մեկ վարկյան նոր վերցնեն, հիմա այս իրավիճակում ձեր Իլյա, անձնիկները, որոնք մի հատ զուգս բացի է։ եթե արդեն իսկ մեկնարկած Ինքան ալիմիտներ են, որ շատ նախատեսել են, իսկ Նարեկ Կարապետյանը երբ ասել որ մանդատ վերցնել է, դա ասելիցին անազատություն, այսինքն նրանց հավանական գործողությունները չափազանց կանխատեսել են, տեսանել են, հետևաբար այդ որոշմանը գնալով մենք գիտակցված ենք գնում այդ որոշմանը, բայց այդ որոշմանը գնալով մենք գնում ենք մենք պայքարը շարունակելու եւ այդ պայքարի մեջ իրանք խեղճ չեն, հասկանում եք, այս ամեն ինչ ինչ որ հիմա կատարվում է, դա խեղճության դրսևորում է, պատկերացնեք, ասենք Նարեկ Կարապետյանը քերιακրում ուղղակի, ասենք Նարեկ Կարապետյանի մեր հասարակությունը այս ամբողջ ժամանակահատվածում հասցրեց կանոչի չէ։ Պարզ, մարդկային, ամիջական, կրթված, հասարակ, համեստ, ասենք Նարեկ Կարապետյանը ոնց կարա էլի որևէ գործողություն անի, որը իրավախախ է։ Հələ մանդատը վերցնելուց էլ ազգային ժողովի նիստը չի սկսել, արդեն իրականացնում են ամենամեծ խմբակցության առաջատար վերջի, ուսակի առաջամյա թեկնածուները, անիրավի պետական։ Այսինքն ինչ պիտի ստանան դրա դիմացել։ Այո, պարտվել են, չես այս ամեն ինչը, այս ամեն ինչը պարտության նշանները հաղթանակած մարդս էս բանը։ Ասենք եթե սպորտում որ մի հատ թիմ հաղթում, ասենք հիմա Իսպանիայի հավաքականը որ հաղթել է, չէ՞։ Իրանք ինչ են անում, մի հատ բռնում են հետևից նորից խաղից հետո կարմիր քարտեր են ցույց տալի պարտվողին, ասում են տարեք դրան բռնեք, դες բաներ են անում։ Հակառակը չէ, մոտենում են, շնորհավորում են, կարեկցում են, բան են անում, ասում են ոչինչ, դուք եք լավ խաղում, բան։ Իրանց այս վարկագիծը հուշում է, որ իրանք այս ընտրություններում պարտվել են եւ վախենում են այդ պարտության հետագա քաղաքական քայլերից, որովհետեւ հիմա ինչքան էլ ասենք ենթադրենք այնտեղ չեմ ուզում էլ անունները տամ մանավանդ մասնավորը չեմ շի կարող ասել։ Ասենք 100-ական մարդիկ են, չէ՞, քպեց ընդրված պատգամավորներ։ Բայց գլխավորը Նիկոլ Փաշինյանը, որ գիտի ինքը հիմար չի, չէ՞, ինքը գիտի չէ՞ որ ինքը պարտվել է այս ապրությունով։ Ինքը գիտի չէ՞ որ ինքը ժողովրդի վստահություն չի վայելում ու ինքը իմանալով է թե ինքը ոնց է եկել իշխանության։ Այդ ամեն ինչը մի հատ ինքը իր վրա լրիվ պատկերացնում է, այդ պատկերացումները բերում են վախեր, այդ վախերը բերում են այս հանիրավի գործողությունները։ Չեմ էլ պատկերացնում, ասենք որ Նարեկ Կարապետյանը կարող անի իրավախախտում, ես չեմ պատկերացնում որ Նարեկ Կարապետյանը ապուշտումից բաղադրիստա չկանգնի։ Ալեք Ալեքսանյանի գործի հետ ինչ կապներ հրապարակում։ Դա Ալեք Ալեքսանյանը մեծ գործ է, այս էլ պիտի հետ կապում է։ Իսկ ինչպես է կանելու, եթե ինչ է Չգիտեմ, կարող է, ընդդիմությունը քննարկել է խորհրդարան գնալու շատ պատկեր մնացել, ձեր ֆրակցիան քննարկել է արդյոք հանձնաժողովի նախագահների պաշտոնները պատրաստվում եք ստանձնել փոխնախագահի թեկնածուի առաջադրելու հարցում որոշումներ։ Նման քննարկում դեռևս չի եղել։ Ձեր կարծիքն անձնատուփություն է։ Իմ կարծիքը ես այս բանի դեպքում Քննարկվել է ձեզ փոխնախագահի պաշտոնում։ Նման հարց ինձ հետ չի քննարկվել, նման քննարկում է դες որ ամեն որ ուժեղ Հայաստան թիմում են մարդիկ այդ հարցը առհասարակ չի քննարկվել։ Մենք քպետ ենք հասկանում որ ժամանակի շնորհիվ որոշումներ կայացել չեն։ Նախ որպեսզի բարձր լինի մշտական հանրաժողովներում մարդ առաջադրել չէ, նա պետք է բարձր ցաներ մշտական հանրաժողով։ Եթե հանրաժողովների քանակը ընտրված չի։ Իրանք արդեն վարչությունը որոշել են առաջադրումներ են անում, թե ով որ հանրաժողովի նախագահ է։ Բայց եթե ասենք թե եկանք ազգային ժողովի քննարկումների ժամանակ որոշվեց որ պետք է ստեղծվի ընդհանրապես 4 մշտական հանրաժողով։ Բայց դա այն արդեն առաջադրվել է։ Պարոն Ղազարյան, դա տնկում, բայց տեսեք, կասում եք պարտվել են ամեն դեպքում
փորձում այն լեգիտիմությունը, որը չեն ստացել ընտրություններով, այդ բացարձակ լեգիտիմությունը, հիմա փորձում են վերստանալ իրավական այսպես կոչված պրոցեսներով, իզոլացնում են ընդդիմադիր առաջնորդների, տեսանք Ծաղիկյանի դեպքը, տեսանք հիմա Նարեկ Կարապետյանի դրանից առաջ Շամվել Կարապետյանի։ Իշխան Սաղաթելյանի եւ հիմա պարզ է, որ շարունակական է։ Ի վերջո ընդդիմությունը ունի դիմակայելու այլընտրանք։ Այո։ Իրանք այդ կարգը որ ասում են երբ են։ Ահա չգիտեմ այդ ինչ պլաններով ով է դրանք համարակալ են։ Չէ, ես կարծում եմ, որ այդ գործողությունները պետք չի համարակալել։ Նրանք իրավիճակից Բայց ունենք պլան։ Մենք ունենք իրավիճակ, ցանկացած իրավիճակ։ Հիմա այդ մենք ունենք ըստ ամեն իրավիճակի համապատասխան խելամիտ ռացիոնալ որոշումներ։ Հիմա ասենք թե կարելի է չէ մտածել, որ ողջամտությունը մեզ այսօր այստեղ չի բերել։ Հիմա մեզ բերել են ապօրինի գործընթացով, ուզում են ուժեղ Հայաստանի առանցքային գործի, առաջի համարի տեխնացուի տանեն անազատության։ Հիմա այս իրավիճակին բնորոշ մենք պիտի համապատասխան, հիմա այս իրավիճակում մենք նստել քննարկենք, չգիտեմ, մշտական հանրաժողովն ինչ է, ինչ։ Ամսի 2-ին գնալ եք աննամին Պարոն Ղազարյան։ Ազգային ժողովի նիստերի մասնակցելը պատկանողների պարտականություն։ Այսինքն նիստեր բոյկոտելու բան չունեք, եթե Նման ասում եք պարտական։ հարցեր չի, այն ինչ որ վերաբերվում է ազգային ժողովի պատկանողների պարտականությունները, այնտեղ կա պատգամավորները ունեն իրավունքներ, եթե մարդը պատգամավոր է, անհանրին ծառայել, պարտականությունների կատարում այն ինչ որ վերաբերվում է իրավունքներից կարող է օգտվել Իդեպ ԿՊ-ից ասում են, որ պատրաստում են ձեր ֆրակցիային քաղաքականապես ոչնչացնել խորհրդարանում։ Դուք ինչպես եք դիտարկում, դուք նկատում ամբողջ ձեր թիմը, ինչպես են դիտարկում այս հայտարարությունները եւ ինչպես եք պատրաստվում աշխատել այդ հայտարարությունների պայմաններում։ Սամվել Կարապետյանը մի անգամ դատարանի Բաքվում ջեփազրույցներից մեկի ժամանակ արձագանքելով Նիկոլ Փաշինյանի մի շատ լավ բանաձև է տվել նման բոլոր իրավիճակների շանս։ Ինչ ռեսուրսներ ունեք, լրացուցիչ ունեք ռեսուրսներ միախնախոտ խորհրդանում չեն կարող մասնակցել ԿՊ-յանի դուք այս անգամ այս ուժը կարող եք Դրանք որոշումները, որոնք կայացվում են այնքան թվով պատգամավորներով, որը չի բավարարում մեր երկու ընդդիմադիր խմբակցություններին, բնականաբար մենք նրանց հակազդելու իրավական հնարավորություն ունենք։ Մենք քաղաքացիական որոշումներին, որոնց հակազդելու իրավական հնարավորությունները կան։ Եթե իրանք մեծամասնություն են, հիմա ընդհանրապես ձևավորելու կառավարություն։ Կառավարության ձևավորմանը հակազդելու հնարավորությունը չկա։ Օրենքները իրանք պատրաստ են ընդունել միայն իրենց մեկ խմբակցությամբ։ Տեխնացիներ կարող են առաջադրել, բայց 3/5-ն չի զավթեցին, չէ՞, Ծառուկյանից այդ մանդատը, որպեսզի այդ կարգի որոշումների ընդունման հարցում իրանք միայնակ կարողանան գործել։ Բայց այդ միայնակ գործելու համար գոյություն ունի բացի իրավականից նաև քաղաքական ժամկետներ, թե իրանք ինչքանով կարող են տանել։ Հիմա 2017 թվականին ձևավորված ազգային ժողովում էլ կոալիցիա է ձևավորվել հանրապետական կուսակցության, ԲՆՊ եւ Հայ-Հեղափոխական դաշնակցության միջև։ Եվ ընդամենը մի տարի հետո Նիկոլ Փաշինյանին ընտրել են ազգային ժողովի կողմից Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այսինքն 17 թվականի դրությամբ կար այլ մեծամասնություն, այլ կոալիցիա, որը իրավական իմաստով ուներ այլ հնարավորություններ, քաղաքական հնարավորությունների ժամկետը կրճատվեց 4 տարի։ Իսկ ձեր ֆրակցիայի ղեկավարման մասին ես չեմ ճիշտ ասած կար որոշում Նարեկ Կարապետյանը պետք է որոշում չի դարձել ազգային ժողովի կանոնակարգ խմբակցության ղեկավարի կարգավորությունը կատարում ազգային ժողովի առաջին նիստի ժամանակ։ Այս որոշումը կայացվի օգոստոսի դերևս քաղաքական որոշում է impeachment-ի ակտիվ կողմներից հիմա կարծում եք հնարավորություն ունենալ Հիմա այս պահին չէ, որովհետև ամուսնալություն հայտնելու գործընթաց հնարավոր կառավարության ձևավորած մեծ տարի մեկ տարի հետո ստացվեց մեկ իրավիճակը պետք է Նարեկ Կարապետյանը հայտարարել, որ մենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնենք բոլոր հնարավոր գործընթացները իրավիճակության քաղաքական առողջային դիրքերը եւ այս ճանաչված
Կարծում եմ, որ ձեր հարցը արդեն պատասխան։ Որովհետև այդ հետապնդումները իրականացնում են նախ ուժեղ Հայաստանի առաջին սամբերտարացիան անիրավությունները եւ այդ ամեն իրականացումը մեր պատգամավորի տեխնիկների նկատմամբ, շտաբերի պետերի նկատմամբ, վստահված անձանց նկատմամբ, համակիրների նկատմամբ։ Լնայք այդ ամբողջ նախընտրական շրջանում օրեր է դա, որ հակակոռուպցիոն կոմիտեն կամ քննչական կոմիտեն մի քերական վարույթի, մի ձայնագրության, մի բանի մասին խոսա, որի թիրախում չընտրի։ Այսպես սա հետևողական համակարգային քաղաքական հետապնդում է իրավապահ մարմինների գործիքակազմը կիրառելու միջոցով։ Բայց արդյունքը իրենք ինչ են ասել, որ Հայաստանը հիմա խորհրդանում, դիմությունը խորհրդանում ավելի մեծ կազմ ունի, կան նախորդում, որ համարտության մեջ է պատկանում, չէ, որոշումների ազդեցության վրա էլի սահմանափակումները նույնն են, բայց պատգամավորների թվականակը ավելի մեծ է եւ ես կարծում եմ, որ մեր ունեցած ռեսուրսը մեզ հնարավորություն տալի է արդյունավետ քաղաքական պայքարներելու եւ մեր երկրի ներքաղաքական իրավիճակում էական փոփոխություններ ունենալու։ Իրանք դա իրանք այս գործողությունները դրա վրա։ Եթե իրանք վստահ լինեն, որ իրանք մոտ ամեն ինչ նորմալ է, հանգիստ է ընթանում առաջ, նման բաները կարիք չէ ասել։ Եկա օգոստոս 2-ը Նարեկ Ղարաբեկյանը գարա։ Սես տենես գալի ազգային ժողով։ Հիմա ասեք անգամ եթե հիմա խափամա միջոց, հա, փողն ամս 2-ին իրավունքի ուժով սզի որոշում կա։ Սես թե հիմա ասեք թե մի քանի օրվա այդ իրանց հաճույք է, էլի սես խնդիրներ սարքելու Նարեկ Ղարաբեկյանի կալանով այդ փոքր օգնության պարտված մարդու, խեղճացած մարդու վիճակի դրսևորում։ Պարոն Ղազարյան, դուք խոսեցիք քաղաքական պայքարի մասին, նախորդ ազգային ժողովը հիշում է, որ կա նաև ֆիզիկական պայքարի տարբերակը, պատրաստ եք։ Իմ սիրած միակ մի քանի մարզաձևերի նկատմամբ հետաքրքրություններ, մեկը լեռնային դահուկներն է, որտեղ ազգային ժողովի դահլիճները ֆիզիկական հնարավորություն չկա, մեկը վոլեյբոլն է, որ հնարավորություն դեսետկա կապել վոլեյբոլ խաղալ, ուրիշ մարզաձևերի հետ ես երբևէ առնչություն չեմ ունեցել, լողը հանդեպ չկա, լողավազանը չկա, ուրիշ մարզաձևերի հետ ես առնչություն չեմ ունեցել, եւ ուսումնարանում չենք ունենալ, մենք հիմնական քաղաք։